պապան կողմ էր, մաման դեմ էր, իսկ ես ձեր կարծիքը հարցրել եմ, լացելին, թե առանձին այդտեղ եք ծանոթացել, թե սխալ եմ, բայց ինչի՞ է մտանգլերեն հիշում։ Սերոր, առաջին անգամ նայեցի դեմքին ու աչքերի մեջ։ Տեսար։ Ու զգացի, որ ես ի՞նչ լավն այս տղան։ Ոնց ասում են, որն է չափը։ Այդ քո ներքին դաստիարակությունն է, ես ինչ իմանալու եմ։ Մի այնակ եմ, ես իմա, քեզ եմ փնտրում, շարունակ։ Ինչ ժամանակներ գնացինք, քեզ հետ մենակ կարելի էր սենց անկեղծ խոսել, հիմա ես քայլում էի երկար անձրև անոցով, պլաշով, էլի այդ գլխարկը, բան, կամբինիզոնով ու սենց սկսվում էի անում։ Քեզ ոնց էր ներկայացնում, ոնց էր մատուցում։ Քուշնացի, թութուր սամավոդը ինչ է, ասեց ծաղեց, ասեց սուս։ Սուս թո խոսի, բանա, այդ լավ բանա, լսի, մի նեղ, լավ բանա։ Ասում էր, սա չի գործում շոու բիզնեսում, եվ որ քեզ ապտակեն, կպտտվես ու կապտակես, իսկ բեմից այդ սերը ենքան կարևոր է։